Մասսայական ուսուցում Հայաստանի մարզերում։ Հունիսի 29-ի Նոյջևան նորարարական հանգույցում տեղի ունեցավ Տավուշի, Արագածոտնի, Արարատի, Արմավիրի ու Կոտայքի մարզերում տեխնոլոգիական անվճար դասընթացների մեկնարկի արարողությունը։ Դասընթացները նպատակ ունեն նպաստելու մարզերի բնակչության տեխնոլոգիական գրագիտության բարձրացմանը, իրազեկելու ոլորտում իրականացվող ծրագրերի ու դրանց մասնակցության հնարավորությունների մասին։ Մենք անցած տարի պիլոտային ծրագիր իրականացրեցինք 3 մարզում մասսայական ուսուցում, ուրեմն Վայոց ձորում, Գեղարքունիքում եւ Սյունիքում, եւ ինքը բավականին հաջողված էր, այսինքն ուսանողները եւ մասնակիցները ծրագրից հետո լավ պատկերացում ունեցան, թե ինչ է ինժեներական եւ կիրառական գիտությունը, ինչ է նոր տեխնոլոգիաները։ Դրանից հետո այս տարի որոշեցինք իրականացնել մնացած մարզերում, իրականացնում ենք 7 մարզում։ Այսօր այս ծրագրի բացումն է եւ հայտարարումն է Տավուշի մարզում եւ հույս ունեմ, որ ծրագրի ավարտից հետո մասնակիցները ավելի լավ պատկերացում կունենան իրենց հետագա զարգացման պլանների հետ կապված։ Այս տարի ծրագիրը իրականացվում է Տավուշի, Շիրակի, Լոռու, Արմավիրի, Արագածոտնի, Արարատի ու Կոտայքի մարզերի շուրջ 700 մասնակիցների համար։ Դասընթացներն իրականացնելու է Business Development Group ընկերությունը։ Կարծում եմ, այս լավ հնարավորություն է, որպեսզի մարզաբնակ մեր երիտասարդները տեսնեն այն հնարավորությունները, ինչ որ կա այսօր Հայաստանում։ Այս ծրագրի հիմնական նպատակը լինելու է բազային գիտելիքներ փոխանցելը, ինչպես նաև մասնագիտական կողմնորոշմանը կնպաստի, որի հետևանքով արդեն այս տեխնոլոգիական կրթությունը ավելի կներթափանցի դեպի մարզեր։ Դասընթացների ընթացքում մասնակիցները կունենան նաև պրակտիկ աշխատանքներ ամրապնդելու ձեռք բերված գիտելիքները, իսկ մասնակիցների շրջանակը լայն է, կարող են դիմել ավագ դպրոցի աշակերտները, ուսանողները, ոլորտով հետաքրքրված անձինք։